ручком тетрадь. Учит в школе, учит в школе, учит в школе. Вычитать и умножать, малышей не одержать. Учит в школе, учит в школе, учит в школе. Вычитать и умножать, малышей не одержать. Учит в школе, учит в школе, учит в школе. Միասին երիտասարդական շարժումը հոկտեմբերի 5-ին Հյուսիսային Պողոտայում իրականացրեց միջոցառում «Բաց դաս» նվիրված ուսուցչի օրվան։ Միջոցառման համար նախապես պատրաստվել էր դասարան, բերվել էին աշակերտական սեղաններ և աթոռներ, կային գրատախտակ, քարտեզներ և այլ անհրաժեշտ պարագաներ։ Միջոցառման ընթացքում բոլոր ցանկացողները հնարավորություն ունեցան իրենց սիրելի ուսուցիչներին ուղված նամակներ կամ բացիկներ բերել, որոնք միջոցառման կազմակերպիչների կողմից կհանձնվեն հասցեատերերին։ Նախապես Facebook-ում բացվել էր հատուկ էջ, որը տեղեկացնում էր միջոցառման մասին։ Բացի այդ, գրասենյակ են բերվել տասնյակ նամակներ ուղված ուսուցիչներին։ Սրտան շնորհավորում ենք մեր սիրելի ուսուցիչներին այս գեղեցիկ տոնի արդյունք, մաղթում նրանց ամենալավն ու բարին։ Oh,